Հայաստան, երկիր, ուր կողք կողքի են մարդկության անցյալը, ներկան, ապագան ու հավերժը։ Աստված հայկական լեռնաշխարհում է արարել համաշխարհային պատմության նախաբանը։ Մարդկության առաջին գրավոր հիշատակություններում, առասպելներում և էպոսներում, շումերական Գիլգամեշում, Պլատոնի հանրապետությունում, հին կտակարանում իսկ Հայաստանը հիշատակվում է որպես Արարատի երկիր, ավետյաց երկիր, ուր գտնվում էր երկրային դրախտը, իսկ օտարները փնտրում էին իմաստություն և անմահություն։ Համաշխարհային ջրհեղեղից հետո Նոյի հետ Արարատի լանջն ի վար քայլեց նոր քաղաքակրթությունը։ Աղավնու կծի ձիթենու շյուղով ավետելով նոր կյանքի սկիզբը։ Եվ պատահական է արդյոք, որ քաղաքակրթության այս բնորանը վերածվեց նաև քրիստոնեության անձեռակերտ խորանի։ Քրիստոսի ուսմունքի արձագանքները հնչեցին հայոց լեռնաշխարհում դեռևս աստվածամարդու կենդանության օրոք։ Մովսես Խորենացին հայոց պատմության մեջ հիշատակում է, որ քրիստոնեություն ընդունած հայոց Եդեսիայի Աբգար թագավորը Հիսուս Քրիստոսին նամակով հրավիրել է իր թագավորություն։ Քաջատեղյակ լինելով Քրիստոսի հալածանքներին, նա գրում է. «Չնայած փոքր է իմ թագավորությունը, բայց կբավե երկուսիս»։ Պատմահոր աշխատությունում կա ուշագրավ մի այլ հիշատակություն ևս, ըստ որի թագավորական սուրհանդակ Անանը նկարում է Հիսուսին և պատասխան նամակի հետ նկարը հանձնում Աբգար թագավորին։ Այն մինչ օրս պահպանվում է Ջենովայի նախկին հայկական եկեղեցում։ Այնուհանդերձ միայն 301 թվականին քրիստոնեությունը Հայաստանում հռչակվեց որպես պետական կրոն։ Սուրբ Գրիգոր Լուսավորչի ջանքերով իրականացվում է հայոց հրաժարումը հեթանոսությունից և քրիստոնեության ընդունումը։ Այս իրադարձությունները իր պատմություն հայոցում մանրամասնորեն նկարագրում է դեպքերի ականատես Ագաթան Գեղոսը։ Նա այսպես է նկարագրում կառուցվելիք առաջին քրիստոնեական եկեղեցու ճարտարապետական պատկերը Սուրբ Գրիգորի տեսիլքում։ Տեսա 4 սյուներ, 4 սյուների խաչերի վրա զարմանատես կամարներ միմյանց կապվեցին, և դրանց վրա գմբեթաձև խորանարդ ու աստվածակերպ զարմանալի ամպեղեն շինվածք տեսա։
301 թվականին մայրաքաղաք Վաղարշապատում սկսվում է Էջմիածնի մայր տաճարի կառուցումը։ Կենտրոնագմբեթ ճարտարապետական այս ձևը հիմք դարձավ հայ եկեղեցաշինության, որը հետագայում զարգացավ եւ աշխարհով մեկ տարածվեց հայ եւ եվրոպական ճարտարապետների ջանքերով։ Այս փաստն է նշում նաեւ ֆրանսիացի գիտնական Լեկույեն, հավաստելով, որ եկեղեցական այս տիպի ներշնչանքով են արարվել քրիստոնեական աշխարհի բազմաթիվ եկեղեցիներ, դրանց շարքում ռուսական կաթողիկեները, սկանդինավյանները, ֆրանսիական Ժերմենի Դեպրեն եւ շատ այլ եկեղեցիներ։ Էջմիածնի մայր տաճարը, հետագայում նաեւ Բագարանի Սուրբ Թեոդորոսը արմատավորում են հայկական խաչաձև կենտրոնագմբեթ եկեղեցիների մի տիպ, որի հատակագծի արտաքին եւ ներքին կառուցվածքները խաչաձև են, քառապսիդ, գմբեթը հենված 4 նյութերի վրա։ Սակայն Սուրբ Թոդորոս տաճարը, որը արևմտյան Հայաստանում է, ներկայիս Թուրքիայի տարածքում, ավերվել է արժանանալով հայ ճարտարապետական հազարավոր կոթողների ճակատագրին։ Խաչաձև կենտրոնագմբեթ եկեղեցաշինությունը Հայաստանում հետագայում լայն զարգացում ստացավ։ 6-7-րդ դարերում պահպանելով իր ներքին խաչաձև կառուցվածքը, արտաքինից այն ստացավ ուղղանկյուն կամ խաչաձև հորինվածք գմբեթակիր սյուների եւ նյութերի բացակայությամբ։ Տաճարների այս տեսակին են պատկանում Ավանի կաթողիկե, Սուրբ Հրիփսիմեի եւ Մաստարայի Սուրբ Հովաննու եկեղեցիները։ Այս կոթողների գմբեթների մարմնեղ եւ բազմանից թմբուկները հանգչում են աբսիդների կամարների եւ աղոթասրահի անկյուններում տեղակայված հզոր տրոմփների վրա, հնարավորություն տալով ընդարձակել ներքին տարածությունը եւ ստեղծել ընդարձակ միասնական աղոթասրահ։ Այս հորինվածքը նույնպես նորույթ էր եկեղեցաշինության մեջ։ Ավանի կաթողիկեն ի տարբերություն մնացած միագմբեթ եկեղեցիների հնգագմբեթ էր, հնագույնը քրիստոնեական ճարտարապետության մեջ, որը ցավոք ներկայումս խոնարհված է։ Եկեղեցաշինության այս տեսակը հետագայում տարածվեց նաև Եվրոպայում, որի լավագույն օրինակը Վենետիկի Սուրբ Մարկոս եկեղեցին է։ Այդ եկեղեցական տիպը նաև կիրառվեց Վրաստանում, շնորհիվ հայ ճարտարապետների եւ շինարար վարպետների։ Հայ ճարտարապետ Թոդոսակը Վրաստանի Աթենի բնակավայրում կառուցեց Սուրբ Սիոն եկեղեցին, որ այսօր էլ կանգուն է, եւ շինարարական արձանագրությունը կար Ես Թոդոսակ կառուցող Սրբո եկեղեցու, եւ հետո հայ վարպետներ եւ նույն Թոդոսակի մասնակցությամբ կառուցվեց վրացական ճարտարապետության գլուխ գործոս եւ միջնադարում մայր եկեղեցի Ջվարի եկեղեցին, Մցխետի Ջվարի, Ջվարի վրացին նշանակում է խաչ, մեր խոսքով Մցխետի Սուրբ խաչ եկեղեցին, որ նույնպես այսօր կանգուն է։ Էջմիածին բագարանատիպ տեսակը դարձավ վրաց եւ քրիստոնեություն ընդունած հարակից բոլոր երկրների եկեղեցաշինության հիմքը։ Իհարկե, այն հետևեց Հայաստանից տվյալ երկրներ քրիստոնեության ներթափանցմանը։
Կենտրոնագմբեթ եկեղեցիների եւ ընդհանրապես հայ ճարտարապետության գլուխգործոց է համարվում Զվարթնոցի տաճարը։ Ներսես կաթողիկոսի կողմից 7-րդ դարում կառուցված այս եռահարկ եկեղեցին նոր խոսք էր ճարտարապետության մեջ։ 45 մետր բարձրությամբ ներքին խաչաձև հորինվածքով այս եկեղեցին արտաքինից շրջանաձև էր։ Յոթերորդ դարը իրավամբ կարելի է անվանել հայ ճարտարապետության ոսկե դար, ինչը փաստում է նաև հռչակավոր պատմաբան, հայ ճարտարապետության մեծ գիտակ Յակոբսոնը։ Հետադարձ հայացք նետելով Եվրոպայում հայկական արվեստի թողած ազդեցությունների մնայուն հետևանքներին, պարզ է դառնում, որ Բալկաններում, Իտալիայում, ֆրանկյան եւ իսպանական հողերի վրա ցրված մի շարք գմբեթավոր կառույցներ փոխադարձորեն իրար շաղկապելը թվում է անհնար, սակայն բոլորն էլ դասվում են Հայաստանի վաղ քրիստոնեական շրջանի գմբեթավոր կառույցների շարքին։ Պատմական համեմատաբար կարճ ժամանակաշրջանում ալիքները Արարատից են գնում դեպի արևմուտք։ Սա ավստրիացի ականավոր արվեստաբան Յոզեֆ Ստրժիգովսկու կատարած ուսումնասիրությունների եզրահանգումն է։ Հայկական հոգևոր ճարտարապետության ազդեցության առաջին օրինակը չէր սա։ Նմանատիպ օրինակները սփռված են ողջ արևմուտքի պատմության մեջ դեռևս քրիստոնեության տարածման վաղ ժամանակաշրջանից։ Մինչ եկեղեցաշինության հանճարը հայ հոգևոր միտքն էր իր ազդեցությունը թողել արևմուտքի վրա։ Հայերը դարեր շարունակ քրիստոնեությունը աշխարհով մեկ տարածելու առաջամարտիկները եղան։ Հաճախ նաև սրբացվեցին եվրոպական ժողովուրդների կողմից։ Եվրոպական եկեղեցական պատմագրությունը հուշում է, որ հայ հոգևոր քարոզչությունը արևմուտքում սկիզբ է առել նույնիսկ քրիստոնեությունը Հայաստանում պետական կրոն հռչակվելուց առաջ։ Ըստ Ֆլորենցիայում գոյություն ունեցող բազմաթիվ պատմական վկայությունների եւ մեզ հասած ավանդապատման, Սուրբ Մինասը, որն ազգությամբ հայ էր, իր համախոհների հետ Տոսկանա մարզում քարոզել է նոր կրոնը, քրիստոնեությունը, որի համար բանտարկվել է, կրել բազմաթիվ տառապանքներ եւ գլխատվել Առնո գետի ափին 250 թվականի հոկտեմբերի 25-ին։ Fu martirizzato, Samminiato martire armeno, di nome negli antichi documenti di Minas. Minas fu santificato, canonizzato dalla voce di tutto il popolo, perché
col suo ardore, con la sua grande fede, aveva trasformato questa città, piccola città romana, ma soprattutto le campagne della Toscana in regioni di fervida fede cristiana universale. Perciò ogni anno noi veneriamo, preghiamo, ricordiamo questo santo martire che è venuto dall'Armenia, ha portato la fede nell'Italia, nell'Europa. Ֆլորենցիայի եկեղեցիներից մեկը կոչվում է Հայ Քարոզչի անունով, որին տեղացիները վերանվանել են Սան Մինիատո։ Եկեղեցու մասին առաջին հիշատակությունները հասնում են մինչև 783 թվականը։ 1018 թվականին ֆլորենցիացի եպիսկոպոս Իլդեբրանոն Սուրբ Մատուրի տեղում կառուցում է նոր բազիլիկ եկեղեցի և շինարարական աշխատանքների ժամանակ մատուրի հիմքում հայտնաբերվում են Սան Մինիատոյի նշխարները։ Երախտապարտ ֆլորենցիացիները եկեղեցու գլխավոր խորանի վերևում ոսկե տառերով արձանագրում են Սուրբ Մինաս, հայոց թագավոր։ Այսօր ամեն տարի հոկտեմբերի 25-ը ֆլորենցիացիները նշում են որպես քաղաքի պահապան Սան Մինիատոյի հիշատակի օր։ Միայն Իտալիայում հայտնի են մոտ 2 տասնյակ հայազգի սրբեր։ Et que certains de ces personnages sont même considérés comme des saints d'origine arménienne dans notre propre calendrier. On pense par exemple à Saint Servais ou Saint Macaire, mais il y en a d'autres, je pense aussi à Saint Grisol. Ce sont tous des personnages des premiers siècles de l'ère chrétienne qui ont un lien ou une origine avec l'Arménie, grâce au fait que l'Arménie devenue chrétienne est entrée dans ce monde qui la dépassait à l'époque. Alors ces saints-là, ils sont célèbres chez nous évidemment pour des raisons d'évangélisation. Ce sont ces personnages qui ont fait partie des premières générations, qui ont christianisé nos contrées ici, ce qui n'était pas encore la Belgique à l'époque, mais ce qui faisait partie de la Gaule, de l'Empire romain. La plupart de ces personnages, ils sont connus aussi parce qu'ils ont connu une mort dans le martyre, puisqu'une des particularités de l'évangélisation, c'est qu'elle passe en général par le martyre de ceux qui la propagent. C'est le cas de Saint Grisol, mais c'est le cas aussi de beaucoup d'autres saints. Հայազգի այս սրբերից մեկը 4-րդ դարում քարոզչություն է իրականացրել Բենիլյուքսի երկրներում։ Խոսքը տեղացիների հիշատակմամբ Սան Սերվատիուս անունով հայազգի սրբի մասին է, ում հայկական անունը ցավոք ծածկված է ժամանակի շղարշով։ Բազմաթիվ աղբյուրներ են վկայում նրա հայ լինելու մասին։ Բրյուսելի կենտրոնական թաղամասերից մեկում է վերհառնում այս հիասքանչ եկեղեցին, որը կրում է Սուրբ Սերվատիուսի անունը։ Նրա ճակատը զարդարված է արևելյան տարազով զգեստավորված մորուքավոր հոգևորականի արձանով։
նրա անուն հավերժացնող մի շարք եկեղեցիներ են կառուցվել Բելգիայում եւ Հոլանդիայում։ Սան Սերվատիուսը հայտնի էր իբրև Տոնգրի եպիսկոպոս, որտեղից նա տեղափոխվել էր Մաստրիխտ, ներկայիս Հոլանդիա, ուր եւ 384 թվականին կնքել էր իր մահկանացուն։ Ժողովուրդը տեսնելով Սերվատիուսի հրաշագործությունները սրբացրեց հայոց արականին։ Նրա մասունքները ամփոփող գերեզմանի վրա է կառուցված այս եկեղեցին։ Our church, our parish church, is dedicated to Saint Servatius. In Latin, we say Sanctus Servatius. In our own Dutch language, we say Saint Servaas. In Francese, we say Saint Français, Saint François. Saint Servatius, he came here in the 4th century. He is born in Armenian, and he came over the Alps to the west of Europe. And at that time, the people here who lived in this area were not Christian at all. So he started to preach and to tell something about the gospel, about Jesus Christ. And he built many churches, especially in Wallonia, also in the Limburg of the Netherlands and in this area. Պետք է փաստել, որ Սերվատիուսն առաջինն էր նաև, որ ավետարանի խոսքը հասցրեց գերմաններին։ Հայերը սկսում են քարոզել ամենուր։ Քարոզչության աշխարհագրությունը ընդլայնվեց Արևմտյան Եվրոպա, Կենտրոնական Ասիա, Հնդկաստան։ Սուրբ հայրերի վարքագրությունը հիշատակում է մի քանի տասնյակ հայազգի սրբերի, որոնք ճանաչված են կաթողիկե եկեղեցու կողմից եւ իրենց նպաստն են բերել աշխարհում քրիստոնեության տարածմանը։ Արևմտյան Եվրոպա եկած հայ քարոզչական առաքելության բազում գրողների թվում էին Գրիգոր Թալարացին Ֆրանսիայի հարավում, Գապանսեում, Սան Բիաջոն Իտալիայում, Սան Բլազիուսը Գերմանիայում, Կենտրոնական Ասիայում Մաքերը, Հնդկաստանում Կանայի Թովմասը եւ այլոք։ Սակայն սա հայազգի սրբերի կողմից ծավալված քարոզչության դեռ առաջին ալիքն էր։ Avec l'invasion musulmane, mais on a une deuxième vague extrêmement dense et très bien documentée avec le Xe et le XIe siècle, où on peut mentionner notamment Siméon de Mantoue, pour lequel on a des textes quasi contemporains, Macaire de Gand, pour lesquels on a une vita ancienne écrite par un témoin oculaire ou peu s'en faut. On peut également mentionner Grégoris de Passau en Bavière, pour lequel on a conservé des plaques résumant sa vie, et sur ces plaques de bronze, on lit en toutes lettres Natione Armenorum, de la nation des Arméniens. Ասթանչի Գրիգորիս հայաստանցի arczepiskopos, միայնակյաց Իպասաու եւ ուսուցիչ Սուրբ Էնգել Մարի մահացած 23 սեպտեմբերի 1093 թվական։ Սա Գրիգորիս անունով սրբի տապանագիրն է։ Գերմանական Պասաու քաղաքի մոտ գտնվող Վինբերգ վանքի ժամանակագրության մեջ գրառված է. Վախճանվել է կեսօրին, արևի խավարման ժամանակ եւ թաղվել է Նիդերմբուրգ վանքի խորանի առաջ։
Վանքի վերանորոգված Սուրբ Խաչ եկեղեցու խորանի առաջ այժմ էլ պահպանվում է arczepiskopos Գրիգորիսի գերեզմանը։ Նա Բավարիայում ունեցել է մի քանի աշակերտներ, որոնք հետագայում դասվել են սրբերի շարքը։ Ժամանակին հայտնի էր նաև Պիտիվեի Գրիգորը։ Ce saint, qui est mort donc au début du XIe siècle à Pithiviers au sud de Paris, est très clairement un saint arménien, puisqu'on parle de Saint Grégoire d'Arménie. Et la caractéristique de ce saint, c'est qu'à la lecture de sa vie, on s'aperçoit qu'il est le premier à avoir introduit en Occident le pain d'épices, qui deviendra une spécialité de la région. Et aujourd'hui encore, quand on va à Pithiviers, quand on va au vieux musée, on voit le plus ancien moule à pain d'épices de la région, qui est considéré comme le plus ancien pain à pain d'épices conservé aujourd'hui, moule à pain d'épices conservé aujourd'hui, et on lit très clairement Saint Grégoire d'Arménie sur le moule. 11-րդ դարում ծագումով հայ քարոզչի են հանդիպում Բելգիայի Գենտ քաղաքում։ Եվրոպական մի շարք երկրներում քարոզչական առաքելություն իրականացնելով Սուրբ Մակարը կամ տեղացիների արտասանությամբ Մակարիոսը 1011 թվականին հյուրընկալվում է Սուրբ Բավոն կոչված աբայության մեջ։ Նրա բժշկական հրաշագործության եւ անձնազոհության մասին լուրեր են տարածվում ամենուր։ Ռոմի բարձրագույն ատյանը մահից հետո սրբացնում է Անտիոքցի եպիսկոպոս Մակարին, ընդունելով նրա հրաշագործ լինելը։ Սուրբ Մակարիուսը հիշատակվում է կաթոլիկ եկեղեցու վարք սրբոցի Acta Sanctorium-ի մեջ։ Ուշագրավ արձանագրություն է թողել Սուրբ Մակարիուսի հրաշագործությունների ականատեսներից մեկը։ Ոչ ոսկի Արաբիո, սուկ ասորիքի, այլ ծաղիկ Հայաստանի, փառք Ֆլանդրիայի եւ զարդ գենտցիների։ Բայց հայ հոգևոր մտքի ազդեցությունը Եվրոպայում միայն քարոզչությամբ չէ, որ դրսևորվում է։ Քրիստոնեական քարոզչությանը գրեթե զուգահեռ հայկական հոգին, միտքն ու շունչը ներթափանցել են եվրոպական եկեղեցաշինություն։ Մեզ հասած ամենավաղ տեղեկությունը հայերի կողմից Եվրոպայում կառուցած եկեղեցու մասին ֆրանսիական Լարուշ հանրագիտարանը թվագրում է 416 թվականով։ Հանրագիտարանում նշված է, որ ոմն Ժան Կասիեն Հայաստանից 416 թվականին Մարսելում կառուցեց եկեղեցի։ Ces contacts que l'Arménie a commencé à développer avec l'Occident, avec ce qui allait devenir l'Europe à l'occasion de sa christianisation, ces contacts ont continué tout au long de l'histoire arménienne et on peut voir aussi pendant tout le Moyen-Âge occidental des personnages en lien avec l'Arménie. On pense par exemple à l'architecte ou aux architectes de l'église de Germigny-les-Prés en France, qui n'est pas une église arménienne mais qui est une église dont l'architecture est imprégnée par l'Arménie. Դեռևս 806 թվականին կառուցված Ժերմենի դեպրեի հեղինակն է Կարլ Մեծի կայսերական ճարտարապետ Օդո Լեմեսեն։ Գերմանացիները նրան անվանել են Օդո ֆոն Մեծ։ Իսկ նրա հայկական ծագումն են վկայում ոչ միայն ֆրանսիացի արևելագետ հայագետ Մայերը, այլև Ժերմենի դեպրեի եկեղեցու ուղեցույցը։ Օրլեանի այս եկեղեցու մասին ֆրանսիացի արվեստաբան Հենրի Ֆուսիոն գրում է. Արևելյան մի պատկեր է ուրվագծում Ժերմենի դեպրեն։ Եկեղեցու պատմությունը գալիս է արևելյան մի մոդելից։ Անկասկած դա Էջմիածնի հայ կաթողիկեն է։ Քարապսիտ ամփոփ հատակագիծը հիշեցնում է Էջմիածնի կաթողիկեն եւ Բագարանի եկեղեցին, ինչպես եւ պաշտամունքային այլ կառույցներ Հունաստանում եւ Դալմատիայում, գրում է Լեկույեն։
Այս ամենը հավաստող մի այլ հիմնավորում է տալիս այս եկեղեցու վերադաս տոտին։ Այս հետաքրքիր կառույցը լավ հասկանալու համար հարկ է հիշել Հայաստանի, Արևելքի ամենահին քրիստոնյա աշխարհի շինարարության բնագավառում ամենից ավելի նախաձեռնող երկրի խոշոր դերը։ Միլանում գոյություն ունի նույն դարաշրջանում կառուցված ևս մեկ բագարանատիպ ճարտարապետական հուշակոթող։ Սան Սատիրո մատուրը քառափսիդ գմբեթակիր 4 սյուներով կենտրոնակազմ կառույց է։ Ավելի ուշ վերածննդի հանճարեղ ճարտարապետ Բրամանտեն կառուցել է զանգակատունը և եկեղեցին։ Իսկ 1482 թվականին մատուրի արտաքին քառափսիդ ծավալը վերափոխել է գլանաձևի, պահպանելով ներքին հորինվածքը։ Հույն ճարտարապետ Գրիգորի Դիմիտրոկալիսը, հիմք ընդունելով տարբեր գիտնականների աշխատությունները, հանգամանորեն ուսումնասիրել է Սան Սատիրո բագարան խնդիրը և գրել. ճարտարապետական այս տեսակը առաջացել է խաչով հատակագծի և եռափսիդ քառափսիդ ձևի ձուլմամբ, որը ծագել է Հայաստանում ու Փոքր Ասիայով փոխանցվել է թե Հունաստանին և թե Արևմուտքին։ Սան Սատիրոն ներկայացնում է այն տիպը, որն ամբողջ միջնադարում նախօրինակը եղավ նմանատիպ կառույցների համար, ինչպիսին է 11-րդ դարի սկզբներին կառուցված Գալիանոյի Սան Վինչենցո քառափսիդ քառամույթ մկրտատունը։ Իտալական միջնադարի շատ հուշարձաններ նման են հայկականի։ Օրինակ, Կասալե Մոնֆերատոյի Սան Էվազիո կաթողիկեի մուտքի սրահը, իր հատվող կամարների համակարգով նման է հայկական գավիթներին։ Նախկինում դեկորատիվ կիրառում ունեցող խաչվող կամարները հայկական ճարտարապետության մեջ ստացան կոնստրուկտիվ նշանակություն, որպես կարկաս կրելով մոնումենտալ շենքի ծածկի ծանրությունը։ Խաչվող կամարների կիրառման գլուխգործոց համարվում է հաղպատի գավիթը։ Այն այս ձևի կիրառման շնորհիվ մտել է համաշխարհային ճարտարապետության պատմության մեջ։
Եթե մինչ վերածննդի դարաշրջանը Եվրոպայում կենտրոնագմբեթ եկեղեցիների նմուշները հազվագյուտ են, ապա նմանատիպ եկեղեցաշինությունը 15-ից 16-րդ դարերում Իտալիայում մեծ թափ է առնում։ Եկեղեցաշինության ասպարեզում Եվրոպայում հայկական հետքն իր ամենահանճարեղ հաստատումը գտավ Լեոնարդո դա Վինչիի շնորհիվ։ Լեոնարդոյի գիտական մեծարժեք ժառանգության նկատմամբ հետաքրքրության նոր ալիք բարձրացավ 19-րդ դարում։ Ճարտարապետության տեսաբան Ժան Պոլ Ռիխտերը ցույց տվեց, թե որտեղից է սնվել Լեոնարդոյի հանճարը։ Նկատի ունենալով Կոդեքս Ատլանտիկուսի մի քանի էջերը, նա առաջ քաշեց Լեոնարդոյի ասպես կոչված արևելյան հարցը։ Ռիխտերի Լեոնարդոն արևելքում վերնագրված տեսությունը լույս տեսավ 1881 թվականին Zeitschrift für Bildende Kunst պարբերականում։ Ավելի ընդհանուր իմաստ ունեցող արևելյան վարկածը մի քանի տարի անց շնորհիվ ավստրիացի արվեստաբան Ստրժեգովսկու անվանվեց հայկական վարկած։ Լեոնարդո դա Վինչիի ձեռագրերից մեկը, որը պահպանվում է Միլանի Ամբրոզիանա գրադարանի Կոդեքս Ատլանտիկուսում, նրա Հայաստան այցելության մասին հիշատակող նոթեր են, ուր կան նաև Տավրոս լեռան և Եփրատ գետի նկարագրություններ, իսկ հակառակ կողմում պատկերված է Հայաստանի քարտեզը։ Թուրինի արքայական գրադարանում պահպանվող մեկ այլ ձեռագրում 3 ասիացու գլուխներ պատկերող գրչանկարն է, որն ըստ Ռիխտերի հայերի գլուխներ են։ Փարիզի Ֆրանսիական ինստիտուտի արխիվում մինչ օրս պահպանվել են հայկական խաչաձև կենտրոնագմբեթ եկեղեցիներ հիշեցնող Լեոնարդոյի ճեպանակարները։ Նրա ձեռագրերից պահպանվել են նաև Անգլիայում, որոնցում հիշատակվում է Կիլիկիան։ Կարելի է ենթադրել, որ այս ամենը Լեոնարդոյի Հայաստանի մասին եղած ձեռագրերի ամբողջական ցանկը չէ, սակայն մեզ հասած այսքանն անգամ գիտնականների համար բավարար հիմք է հանդիսացել Եվրոպայում Լեոնարդոյի ճարտարապետական հանճարի դրսևորման հայկական վարկածի պնդման համար։ Ամբրոզիանա գրադարանում պահպանվող Լեոնարդոյի Հայաստանին վերաբերող էջերը գրականության մեջ հիշատակվում են որպես հայկական նամակներ, որոնք հասցեագրված են Սիրիայի մարզպանին, Եգիպտոսի սուլթանի տեղապահին։ Մեր հյուսիսային կողմերում վերջերս տեղի ունեցած աղետը, որն անկասկած սարսափահար կանի ոչ միայն ձեզ, այլև ամբողջ աշխարհին, որի մասին ես կպատմեմ ստորև,
բացահայտելով նախ արդյունքը եւ հետո պատճառը։ Հայաստանի այս մասում ես ամենից առաջ գնացի Քալինդրա քաղաքը, սիրով ու ջանասիրությամբ իրագործելու այն առաջադրանքը, որի համար դուք ինձ ուղարկեցիք Հայաստան։ Քանի որ այս քաղաքը լավագույնս կարող էր ծառայել մեր նպատակին եւ որը մոտ էր մեր սահմանին։ Նամակում այնուհետև Լեոնարդոն նկարագրում է Տավրոս լեռը, տալով նրա կառուցվածքը եւ չափերը, գիծ ներկայացնելով լեռան գծապատկերներ։ Ձեռագրում տեղ են գտել Հայաստանի բնաշխարհի նկարագրությունները, ինչպես նաև Հայաստանի մասին նախատեսվող գրքի ենթագլուխներ։ Մասնագետների պնդմամբ Լեոնարդոյի ձեռագրերում նկարագրված աղետները 1482 թվականի գարնանը Երզնկայում տեղի ունեցած երկրաշարժն ու ջրհեղեղն են, քանի որ դա բնորոշ է Տավրոսի փեշերին եւ Եփրատի ափին կառուցված այս բնակավայրին։ Որոշ գիտնականներ կասկածի տակ են դրել Լեոնարդոյի Հայաստան կատարած ճանապարհորդությունը, ենթադրելով, որ այդ նամակները ընդամենը նրա վառ երևակայության արդյունքն են, եւ որ նրանցում տեղ գտած գրքի բաժանումները ընդամենը ապագա վեպի էսքիզներն են։ Անկամ եթե Լեոնարդոն ծրագրել էր գրել վեպ, ապա դա անմիջականորեն կապել էր հայ իրականության հետ։ Նրա հայաստանյան ճանապարհորդության իսկությունը հաստատող մի փաստ ևս։ Լեոնարդոն նկարչական գույների մասին խոսելիս օգտագործում է terra armena տերմինը, որը մուգ դեղնագույնն է կամ բաց շագանակագույնը, որը այլ գեղանկարիչները երբեք չեն օգտագործել։ Կարելի է ենթադրել, որ այդ գույնի բաղադրիչ նյութերը նկարիչն անձամբ է բերել Հայաստանից։ Այդուհանդերձ Լեոնարդոյին Հայաստանին առավել շաղկապողը թերևս հայ եկեղեցական ճարտարապետությունն էր։ Քաջածանոթ լինելով վերածննդի հանճարեղ մտածողի թողած հարուստ ժառանգությանը, մասնավորաբար եկեղեցիների նախագծերին, Ստրժիգովսկին հավելում է. Եթե այդ էսքիզները համեմատվեն Բագարանի հատակագծի հետ եւ նկատի չառնվեն Լեոնարդոյի հեղինակությունը, կարելի է ենթադրել, որ այդ գծագրերը Բագարանը ստեղծող ճարտարապետի ճեպանակարներն են։ Ինչպես հայկական եկեղեցական կառույցներում, այնպես էլ Լեոնարդոյի նախագծերում հատկանշականը ճարտարապետական բոլոր հնարավոր լուծումները կենտրոնական գմբեթի շուրջ խմբավորելն է։ Սակայն դրանք ունեն նաև հոգևոր ընկալման պատճառներ։ Լեոնարդոյի արվեստում գեղանկարչական մթնոլորտը ինքը բնությունն է, ավելի լայն ըմբռնումով տիեզերքը։ Այն երբեք արտահայտված չէ մեկուսի, այլ շաղկապված է մարդու կերպարի հետ։ Մարդու ընկալումը որպես տիեզերքի կենտրոն դարձավ վերածննդի դարաշրջանի փիլիսոփայության հիմնարար դրույթներից մեկը։ Մեր թվարկությունից առաջ առաջին դարում Մարկուս Վիտրուվիոսը իր 10 գիրք ճարտարապետության մասին աշխատությունում այդ դրույթն արտահայտել է մարդուն ոտքերը եւ թևերը բաց վիճակում քառակուսու եւ շրջանագծի մեջ ներփակված պատկերելով։ Շրջանագիծը խորհրդանշում է տիեզերք գմբեթը, քառակուսին աշխարհի 4 կողմերը։ Այս տարրերը միասին վերցրած կազմում են հայկական եկեղեցու խաչաձև կենտրոնագմբեթ հորինվածքը։ Լեոնարդոն գտնում էր, որ կառույցների հորինվածքում ներդաշնակության հասնելու համար ճարտարապետը կարող է օգտագործել համաչափությունների հենց այս համակարգը։
15-րդ դարի 80-ական թվականներին Լեոնարդոն, Ֆրանչեսկո դի Ջորջիոն եւ Բրամանտեն եղել են Միլանի դքսության ինժեներական կոլեգիայի անդամներ։ Արվեստաբանների մոտ կարծիք կա, որ այդ համագործակցությունը նպաստել է նրանց ուշադրությունը գմբեթագիր կենտրոնակազմ տաճարների վրա կենտրոնացնելուն։ Հնարավոր է, որ հենց այդ հանդիպումների ժամանակ էլ Լեոնարդոն նրանց ծանոթացրած լինի իր նախագծերին։ Եվ այսպես Լեոնարդոն եղավ հայկական կառուցողական մտքի կրողն ու զարգացնողը արևմուտքում, նպաստելով հայ ճարտարապետության համամարտկային ճանաչմանը։ Ճարտարապետ Միխայլովը իր Լեոնարդո դա Վինչին ճարտարապետ գրքում գրում է. Լեոնարդոն նշանակալիորեն առաջ էր անցել Բրամանտեից եւ հնարավոր է նպաստել է վերջինի ստեղծագործական մտքի հասունացմանը։ Առանց Լեոնարդոյի հանճարեղ ճարտարապետական էսքիզների մենք հավանաբար չէինք ունենա Բրամանտեի հանրաճանաչ ստեղծագործությունները Հռոմում։ Վատիկանի Սուրբ Պետրոսի կառուցման համար ներկայացված բոլոր նախագծերում գերիշխել է նույն գաղափարը։ Հավասարաթև խաչով ներգծված քառակուսի եզրապատ, քառափսիտ եւ գմբեթակիր 4 մույթեր, ինչպիսին է Բագարան Էջմիածինը։ Եթե Ռենեսանսի ժամանակ այդ հասկանները գալիս էին թեկուզ ինքնուրույն, Բրամանտեն կամ Լեոնարդոն, այն տեսակետին, որ կատարյալ տաճարի օրինակ հանդիսանում է ներսից դրսից քառափսիտ գմբեթը 4 սյուների վրա, այսինքն մեր Էջմիածին Բագարանի տիպը, ապա մենք նույնպես հպարտանալու իրավունք ունենք, որովհետև դրանից 1000 տարի առաջ արդեն հայ ճարտարապետներ եկել էին դրան։ Անկախ նրանից դրանք տեսել են, թե չեն տեսել։ Բայց մեզից 1000 տարի հետո այդ հասկաները եկել են ահա այդ կարծիքին։ 1485 թվականից մինչև 1530-ը Իտալիայում կառուցվել է մի քանի տասնյակ կենտրոնագմբեթ եկեղեցի։ Ըստ ճարտարապետ եւ կենսագիր Վազարի Բրամանտեի նախագծով 1521 թվականին ավարտված Պարմայի Մադոննա դելա Ստեկատա տաճարում ճարտարապետական այդ հայկական տիպը ավելի հստակ գրեթե անաղարտ է արտահայտված, քան Հռոմի Սուրբ Պետրոսում։ Նմանատիպ հորինվածք ունի նաև 1552 թվականին կառուցված Կարինյանոյի եկեղեցին, եւ այս շարքը դեռ կարելի է շարունակել։ Ստրժիգովսկին իր հայերի ճարտարապետությունը եւ Եվրոպան երկաթոր կոթողային աշխատությունում եզրահանգում է։ Հայերը Հռոմից առաջ պաշտոնապես ընդունեցին քրիստոնեությունը։ Առանց ներշնչվելու այլ օրինակներից հայը ստեղծեց հավատացյալների հավաքատեղի շենքը, գմբեթածածկ քառակուսի տարածությունը։ Վաղ քրիստոնեական արվեստում Հայաստանը ունեցել է յուրահատուկ դեր, քանի որ առանց կասկածի գմբեթը քառակուսու վրա 4 աբսիդներով ի սկզբանե եղել է եկեղեցաշինության հիմնական մոտիվը։ Հայ մշակույթի տարածման գործում իրենց հերթին նպաստել են հայ քարտաշներն ու շինարար վարպետները, որոնք խմբերով տեղաշարժվել են երկրից երկիր, ինչպես նաև հայ հոգևորականները։
Վերածննդի դարաշրջանում Իտալիայում միայն հայկական եկեղեցիների թիվը անցնում էր 4 տասնյակից։ Ապենինյան թերակղզին դարեր շարունակ պարարտ հող հանդիսացավ հայ մշակույթի եւ եկեղեցաշինության համար։ Es ist nicht zu verstehen, die europäische Kulturgeschichte, ohne den Einfluss der armenischen Menschen und der armenischen Kultur in der Architektur, in der Militärgeschichte. Erwähnenswert sind auch armenische Heilige, die in deutschen Landen bis heute sehr verehrt werden. Nicht zuletzt ist zu erwähnen die Arbeit der Mechitaristenpatres. Իտալիայում հայ հոգևոր կյանքի տրամաբանական արտացոլքը դարձավ Վենետիկի Սուրբ Ղազար կղզու մխիթարյան միաբանությունը, որին պատմությունը վերապահել էր Եվրոպայում հայ մշակույթի եւ հոգևոր կյանքի փարոս դառնալու նախախնամությունը։ 1717 թվականին Վենետիկի Հանրապետության ծերակույտը ի նշան բարեկամության մխիթարյան միաբանությանն են նվիրել Սուրբ Ղազար կղզին։ Եվրոպայի կենտրոնում վառվում է հայ մշակույթի փարոսը, որի առաքելությունն է լուսավորել եւ իր շուրջը հավաքել գիտնականների ու բանասերների, կոմպոզիտորների եւ նկարիչների, հոգեվորականների եւ մանկավարժների եւ բնականաբար հայերի։ Անգնահատելի է միաբանության ստանձնած դերը հայ մշակույթի եւ հոգեվոր արժեքների պահպանման, զարգացման ու տարածման գործում։ Հայկական հետքը Եվրոպայում ամենուր է։ Ճարտարապետությունից մինչև ռազմարվեստ։ Բազմիցս բյուզանդական փոխարքայի պաշտոնը զբաղեցրել են հայազգի զորահրամանատարները։ Ամենաարժանահիշատակը նրանցից Ներսես Հայկազ Պատրիկն ու Իսահակ Հայկազն են։ Վերջինիս Սուրբ Վիտալիա եկեղեցում գտնվող դամբարանին գրված է իր հայրենիքի Հայաստանի փառքը։ Եվս մեկ արձանագրություն կա Վենետիկից ոչ հեռու գտնվող Տորչելո կղզու 7-րդ դարի եկեղեցում, ըստ որի կղզու առաջին եկեղեցին կառուցել է իր հայրենիքի փառքը հանդիսացող Իսահակը։
Մեկ այլ պատվավոր հայի հիշատակը հավերժացնող փաստի ենք հանդիպում ֆրանսիական Ավինյոն քաղաքում։ Երախտապարտ ֆրանսիացիները քաղաքի կենտրոնում Հովանես Ալթունյանի հիշատակին կանգնեցրել են փոքրիկ, բայց գեղեցիկ մի արձան։ Ազգությամբ հայ գյուղատնտեսը դեռևս 18-րդ դարում մեծապես նպաստել է շրջանի գյուղատնտեսության զարգացմանը։ Եվրոպացիները քաջածանոթ էին նաև հայոց գրերին ու պատմությանը։ Գերմանիայի Վիցբուրգ քաղաքի arczepiskoposական նստավայրի աստիճանավանդակի առաստաղը զարդարում է 18-րդ դարի իտալացի մեծ նկարիչ Տիեպոլոյի 4 աշխարհամասեր որմնանկարը։ Նկարի ասիական մասում պատկերված են հայոց գրերի ստեղծող Մեսրոպ Մաշտոցն ու հայոց Այբուբենը։ Եվ նկարիչը եւ պատվիրատուն հավանաբար քաջատեղյակ էին, որ Մաշտոցյան տառերը զուտ գրավոր նշան լինելուց բացի նաև հոգևոր մեծ արժեք ունեին։ Արարատից դեպի արևմուտք գնացած քաղաքակրթության մասին են վկայում նաև եվրոպական մի շարք ժողովուրդների, մասնավորապես բասկերի եւ բավարների ազգային էպոսները, որոնցում հստակ հիշատակումներ կան իրենց նախնիների Արարատ հայաստանյան բնորանի մասին։ Ահա այսպես, դարերի ընթացքում տարածվելով Արարատից մինչև Եվրոպա, հայ հոգևոր միտքն ու մշակութային հանճարը անջնջելի հետք են թողել համաշխարհային քաղաքակրթության մեջ։